Վերջին 3.5 տարիների ընթացքում Երևան քաղաքը հարստացել է կանաչ ֆոնդով, եւ այդ կանաչ ֆոնդը մոտավորապես կազմում է 60 հեկտար, ինչը իր ծավալներով ավելին է, քան դրան նախորդած 22 տարիների ընթացքում ստեղծված կանաչ տարածքները։ Եվ շատ կարևոր է նաև, պարոն Բեգոյան, այն արձանագրումը, որ մենք իրապես այն ցուցանիշին ենք կանաչ տարածքների, որ ունեցել ենք Խորհրդային Միության լավագույն տարիներին, որը նշանակում է, որ Երևան քաղաքը նվազագույնը իր կանաչ ֆոնդը վերականգնել է, բայց նաև պետք է արձանագրենք, որ մենք ունենք շատ ավելի մեծ նպատակներ, եւ այդ նպատակներին հասնելու համար այս տարի նույնպես ակնկալվում է ձեզանից մեծ ծավալի աշխատանքներ, մասնավորապես Նոր Նորք վարչական շրջանում մենք ունենք մեծ տարածք, որտեղ այս տարի պետք է արդեն իրականացնենք աշխատանքներ։